Ադրբեջանական կողմի հռետորաբանությունն օգոստոսի 8-ից հետո կտրուկ փոխվել է, դա տեսանելի է նաև սահմանին։ Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում վստահեցրեց Հայաստանի պաշտպանության նախարարը։ Խոսելով օգոստոսի 8-ին Վաշինգտոնում ստորագրված հայ-ամերիկյան հուշագրերի մասին, Պապիկյանը շեշտեց, այն կարևոր իրողություն է եւ չի կարող չընդունվել Հայաստանի կողմից որպես կայացած փաստ։ Հարցին արդյոք ամերիկյան կողմի հետ պայմանավորվածություն կա զենք զինամթերքի ձեռքբերման պայմանագրերի ստորագրման մասին, նախարարը նկատեց. Ես չեմ կարող խոսել ինչ-որ պայմանավորվածությունների մասին, բայց կարող եմ ասել, որ բավականին դրական դինամիկա կա մեր համագործակցության զարգացման ուղղությամբ։ Հայաստանն իր կարիքներին համապատասխան շարունակելու է բարեփոխումները, այդ թվում սպառազինության եւ ռազմական տեխնիկայի գնումների մասով։ Զինված ուժերի բարեփոխումների եւ այդ բարեփոխումների շրջանակում զինված ուժերի համազգեստը փոխելու գործընթացի մասին լուրերի հարցին ի պատասխան նախարարը մանրամասնեց. Մենք ընթացիկ տարում սպասում ենք դաշտային համազգեստի առաջին փորձանմուշների, որը բավականին մի քանի հազար փորձանմուշի մասին է, որը պիտի հետագայում արդեն անցնի զորային փորձարկում, դաշտային փորձարկում, որից հետո արդեն մենք կունենանք գնման գործընթաց եւ ամբողջ բանակի համազգեստի փոփոխություն։ Խոսելով օգոստոսի 8-ին Վաշինգտոնում նախաստորագրված խաղաղության պայմանագրի մասին Սուրեն Պապիկյանը կարևորեց. Հայաստանը շահագրգիռ է, որ օր առաջ այն ստորագրվի, սակայն կոնկրետ ժամկետներ չկան, գործընթացն այդ մասով շարունակվում է։ Անդրադարձ եղավ նաև քննադատություններին, թե Ադրբեջանը շարունակում է զինվել, իսկ Հայաստանն իր ռազմական բյուջեն է կրճատում։ Հարցին Հայաստանը շարունակում է զինվել այն ինտենսիվությամբ, ինչ մինչև օգոստոսի 8-ն էր, Պապիկյանը պատասխանեց. Բացառությամբ այն տարբերությանը, որը տեղի է ունեցել 25 թվականին, երբ միանգամից բարձրացել է մեր ծախսերի չափաքանակը, որը առաջ բերված ծախսեր են, եւ նույն 26 թվականի ծախսերի վրա դուք տեսնում եք այդ տարբերությունը, որը իրականում, եթե 24-ի հետ համեմատենք, բնական զարգացման տեմպ է, ու այստեղ որևէ տարօրինակ ու արտասովոր բան չկա։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը եւս խոսեց Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների մասին։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վերջին հայտարարություններին, թե Հայաստանի որոշ շրջաններ ադրբեջանական ծագում ունեն, խորհրդարանի ղեկավարը պատասխանեց. Պատմական ընտրտուկների մեջ ընկնելու պարագայում կարող է հենց ստացվի, որ ինչ-որ մեկը իր հայրենիքը գտնի Ալտայում։ Դա նախատեսված է իր ներքին լսարանի համար, ես տեքստի մեջ ազատագրելու բան չեմ տեսել։ Ըստ Սիմոնյանի դա չի բխում այն տրամաբանությունից, որն այժմ գոյություն ունի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, բայց ընդհակառակը ես այնտեղ տեսնում եմ, որ ասում եմ մենք պատերազմով չի այդ հարցը լուծվելու մեքենաներով, ոչ թե տանկերով։ Մերի Խաչատրյան, Հովհաննես Քյոսեյան, լուրեր։